Բարի բոլորին մի կանա ձեր հետ։ Այսօրվանից սկսվում է եւս մեկ iPhone-ի պաշտոնական վաճառքը, սա iPhone XR-ն է, կամ 10R։ Հայերը նաեւ միգուցե ասեն 10R։ Իմ կարծիքով այս անունը հեչ լավ չի հնչում, բայց ինչև է, եկեք սա բացենք եւ օգտագործենք միաժամանակ միջև review նկարելը։ iPhone 10R-ը ունի 3 ծավալային տարբերակ՝ 64, 128 եւ 256 GB-ով։ Եվ 6 գույն՝ սև, սպիտակ, կարմիր, կապույտ, դեղին եւ կորալ նարնջագույն։ Այս մոդելը, որը դուք տեսնում եք հիմա ձեր էկրաններին, հենց կորալ գույնն է 64 GB հիշողությամբ։ Այն Ամերիկայում արժի $750, իսկ Անգլիայում 750 ֆունտ։ Ահա եւ iPhone 10R-ը գույնը ինձ ճիշտ ասած շատ է դուր գալիս, եւ դուք եք ընտրել այս գույնը, որ ես ընտրեմ եւ փորձարկեմ։ Իմ Instagram-ի եւ Facebook էջերով ես հարցում էի կատարել եւ որը որ ամենաշատ միավոր հավաքեր, դա էլ ես կընտրեի եւ հենց այս մոդելը ամենաշատ միավորներն էր հավաքել։ Որ ճիշտն ասեմ, iPhone-ով է սխալ է ցույց տալիս գույնը, շատ դժվար է նկարագրել հենց այս գույնը, քանի որ այն գազարագույն չի, նարնջագույն չի, շատ տարօրինակ գույն է ճիշտն ասած։ Կյանքումս ես չեմ տեսել այս գույնի հեռախոս, որ ճիշտն ասեմ։ Եթե ձեր մոտակայքում կա Apple Store, կարող եք մտնել եւ գույները ինքներդ նայել եւ տեսնել թե որ գույնն է ձեզ ավելի դուր գալիս։ Ճիշտն ասած, որ ես նկատեցի, բոլոր գույներն էլ լավն են։ Կարմիրը շատ ռուսերեն ասած սոչնի կարմիրը, դեղինը հաճելի դեղին է, այստեղ Անգլիայում շատ տարածված է, կարծես թե բոլորին դուր է գալիս։ Կապույտը եւս շատ գեղեցիկ է։ Զարմանալի է, որ կանաչ գույն չկա, համարյա թե բոլոր մնացած երանգները կան ինչ որ չափով, բայց կանաչ չկա, կարծես թե։ Իսկ եթե պլանավորում եք այն գնել, ապա ընտրեք այն գույնը, ինչը ձեզ դուր է գալիս, եւ դրա համար, եթե ասենք չկա ձեր մոտակայքում Apple Store, կարող եք մտնել այլ խանութ, որտեղ որ վաճառում են iPhone-ներ, քանի որ կոնկրետ այս մոդելը iPhone 10R-ը ավելի մատչելի է, քան թե ասենք թե iPhone 10-ը եւ iPhone 10S-ը, որը մի քիչ առաջ էր դուրս եկել։ Կարծում եմ, որ երբ որ սա գա Հայաստան, Ռուսաստան եւ այլ երկրներ, ավելի մեծ պահանջարկ կունենա, քանի որ ավելի ցածր գին ունի։ Քանի որ սա առաջին հայացք վիդեո է, ես կասեմ, որ հենց առաջի հայացքից այս էկրանը այդքան վատ չի երևում, ինչքան որ ես պատկերացնում էի, քանի որ այն ունի ավելի ցածր պիքսելների քանակ եւ ունի ավելի ցածր որակի էկրան։ Ես կասեմ, որ հենց նայելուց ես երբեք չէի կարծի, որ այս էկրանը AMOLED չի կամ ցածր պիքսելների քանակ ունի։ Գիտեմ, որ շատ Android ֆանատներ կան, ովքեր որ չեն սիրում ցածր էկրանի որակ եւ իրանց համար սա ցածր էկրանի որակ է, բայց ասեմ, որ մարդկանց համար, ովքեր որ սա օգտագործել են ամեն օր, կարծում եմ ընդհանրապես խնդիր չկա այս տեքստը կարդալու եւ ասենք պիքսելների քանակը աչքերով տեսնելու համար։ Առաջին հայացքից եւս մեկ բան նկատեցի, այն որ SIM քարտի տեղը ներքևում է։ Աջ կողմից իհարկե ինչպես նաեւ մնացած iPhone-ների մեջ եւ ներքևում։ Սա կարծես թե առաջի անգամ ես տեսնում ցանկացած iPhone-ի մեջ։ Այս սմարթֆոնի եզրերը ալյումինից է, այլ ոչ թե չժանգոտող մետաղից, օրինակ iPhone 10-ի եւ 10S-ի մեջ։ Եվ օրինակ համեմատած iPhone 10-ի կամ 10S-ի ունի 1 կամերա հետևից, որը ես անպայման կստուգեմ եւ կհամեմատեմ իմ վերջնական review-ի մեջ։ Դե ինչ, այսքանը։ Ես անցնեմ այն օգտագործելուն եւ ձեզ վերադառնամ հենց որ պատրաստեմ իմ review-ն։
Մերսի, որ այս հաղորդումը նայեցիք եւ կհանդիպենք մոտ ապագայում։